Hamı çıxmaq lazım. Azgan Joğvi, Hargajan Foknahaga, Hargeli Gortzun Kerner. Այսօրվա մեր օրակարգավորումը քննարկում ենք եւ վերջին օրերի դեպքերը, եւ մասնավորապես երեկվա գիշերվա դեպքերը շատ համահունչ են։ Մի տեսակ համահունչ են իրար, որովհետեւ սահմանադրական դատարան, սահմանադրականություն, օրենքներ եւ այլն։ Այս իմաստով, պարոն Արշակյան, ես ընդունում եմ ձեր նկատողությունը ինձ հայտարարված, որովհետեւ դուք շարժվեցիք այդ ժամանակ կանոնակարգի համաձայն ապահովելով ազգային ժողովի աշխատանքի կանոնակարգված աշխատանքը։ Բայց ես նաև պիտի խնդրեմ, որ դուք այդպիսի հետևողականություն ունենաք նաև այլ դեպքերում։ Մասնավորապես, երբ որ հերթագրվում էին մեր գործընկերները ելույթների համար, պարոն Գեղամանուկյանը այստեղ չէր և չէր հերթագրվել։ Եվ հետևաբար ինքը պիտի ձայնի իրավունք չունենար։ Պարոն Ազան, կներեք, որ ընդհատում եմ, էլի ինքը այստեղ էր, քարտուղարությունից էլ ճշտել են եւ կառնակարքին հետեւել են։ Պետք է խնդրեմ, որպեսի շրջանցեք այդ մասը եւ բուն ձեր ելույթին առաջադառնանք։ Դե կապված է համանդրականության հետ այդ իմաստով։ Հիմա եթե գտնում եք, որ շեղվում եմ, ես կարող եմ դադարեցնել ելույթը։ Չեք շեղվում, ուղղակի ապա տեղեկատվություն եք, տեղյակ չեք, հարցից ես դուս տեղեկացնում, որ պետք է գրանցվեն, չի գրանցվել և ինքը պետք է այդ պահին ձայն իրավունք չունենալ։ Պարոն Ազան, ես մենք իրար հետ կանոնակարգ օրենքը ձեր ելույթից հետո կքննարկենք և դուք կտեսնեք, որ այդտեղ խախտում չկա, էլի, խնդրում եմ շարունակել ելույթը, բայց շրջանցել այդ հարցը։ Լավ, մի քիչ շնորհակալ եմ։ Ելույթ ունեցա պարոն Գեղամանուկյանը, միջետ, եթե չեմ սխալվում, մեր գործընկերը Հարգարժան Վլադիմիր Վարդանյանը ելույթ ունեցավ, ինչ խոսք, առանց որևէ իրոնիայի, շատ գեղեցիկ, էմոցիոնալ ելույթ, բայց պարոն Վլադիմիր Վարդանյան, դուք հանդիսանում եք իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, եղել եք սահմանադրական դատարանի աշխատակազմի նախին ղեկավար, կայացած անխոս իրավաբան եք, եւ հետեւաբար ասենք այդ էմոցիոնալ ելույթները, որ գեղեցիկ էր, բան չեմ ասում իր բովանդակության մեջ, ավելի լավա, որպեսզի մենք այդ ամեն ինչը օրինականության շրջանակներում անենք, եւ եթե ես օրինակի համար ինձ համարեմ տոլերանտ քաղաքական գործիչ, ապա դուք ձեր էությամբ երևի տոլերանտության 5 աստիճան եք, ասենք մի քանի անգամ ինձանից տոլերանտ եք, բայց ախար մեր քաղաքական օպոնենտները այդ դաշտում չեն գտնվում, երեկոյան կոչ են անում գնալ պատգամավորների տները, տիկին Հակոբյանը երևի թե այդ օրը երեկոյան միայնակ է եղել իր երեխայի հետ, կոչ են անում գնալ տիկին Հակոբյանի տուն նաև, որպեսզի բերման ենթարկեն, հիմա իսկ մենք էլ այդ տոլերանտություն ենք ցուցաբերում, այդ տոլերանտության արդյունքում ազգային ժողովի հայտարարությունը, որ մենք պետք է ընդունեինք, ընդունվեց բավականին ուշ, գրեթե վերջին երկրների հետ, որ ընդունեցին այդ հայտարարությունը։ Այն դեպքում, երբ որ մեր ընդդիմադիր գործընկերները բերել էին տեքստ 4 կետից բաղկացած, որից մեկն ասում էր՝ դուք ռադներդ քաշեք, հետո մենք իմանանք ինչ ենք անում։ Հետևաբար ես պարոն Արշակյան կներեք իհարկե, կոչ եմ անում, եթե սխալվում եմ կներեք նորից, որ իհարկե բացառություններ կլինեն բոլոր դեպքերում կամ շեղումներ կլինեն, բայց բոլոր դեպքերում աշխատենք մնանք բանի աշխատակարգ, օրենքի շրջանակ, կանոնակարգ օրենքի շրջանակներում, որովհետև մենք ազգային ժողով ենք, օրենքներ ենք ընդունում և հետևում ենք այդ օրենքների կատարմանը, և առաջին հերթին մենք պետք է ցույց տանք օրինակ այդպիսի վարվելակերպի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ելույթներ, ելույթների համար այլևս հերթագրված պատգամավորներ չկան, այսպիսով պարոն Հովակիմ Հովակիմյանը ունի